Դա է մանկապատան եկանգերակալության համաշխարհային ամենաբարձր հարթակը, որ ժամանակին ցավոք սրտի եթե սովետական միությունից էլ ներկայացում, կարող էր Վախթանգ Ղալանյանը ներկայացվել բազում լեզուներով թարգմանված պես օրինակով. Այսօր իհարկե մենք միջազգային այդ մրցանակաբաշխություններում որևէ անուն եթե ունենում ենք, դա արդեն ընդհանուր ներկայացման ներկայության մասին է խոսում. Մենք ունենք Գրողների միությունում 10 մրցանակաբաշխություն, դա առանցին երիտասարդների համար 2 մրցանակաբաշխություն և Նախագահի մրցանակաբաշխության մեջ առանցին ավանակար, Արարատյանի մրցանակաբաշխության մեջ առանցին ավանակար երիտասարդների և պաշտպանության նախարարության հետ և մյուս ուրեմն պաշտպանությունների հետ մենք դերական այդպիսի մրցանակաբաշխություններ են իրագործում, դա նաև սևեռում է տվյալ մրցանակաշրջանի նկատմամբ ընթերցողների ուշադրությունը։ Խնդրեմ։ Մենք միջազգային մրցանակաշրջանի ունեցելու վերջնականի ներկայացումը պիտի տարածվեին անգլերեն, ֆրանսերեն և այլ լեզուներով։ Մենք այդ հնարավորությունները քիչ ենք ունեցել, դա մենք մենք չենք տարածում, դա հրատարակչությունները արտասանել են, պիտի տպագրեն, պիտի տարածեն, պիտի ներկայացնեն։ Իրենց հետ կապ հաստատելը դա տարբեր շերտավորումներ ունի։ Հիմա մշակույթի նախարարությունը այդպիսի մի ծրագիր է սահմանել, որ եթե արտասահման հրատարակչությունները իրենք ցանկություն ունեն, այլ սեփական հրատարակչությունները նրանցորը մեկը չի կարող պարտադրել, թե առեսքի կտուր։ Նա ավամեց կարող ասի եղբայր վճարի տպագրեմ, ավամելը հետ է տպագրեմ, ոնց որ մեր պարոն Սաթյանն էր ասում, գայիք մեկ Գրողների միությունները կա լինեիք, թե ինչ է արվում։ Ուրեմն, թարգմանական վերջին 5 տարվա հայ Գրողների ցանկը մենք տպագրեցինք գրական թերթում 2 էջում։ Ուրեմն, հարյուրավոր պարբերականների, անթոլոգիաների և գրքերի տպագրությունը հայ Գրողների, ուրեմն, հրատարակումները եղել աշխարհի տարբեր երկրներում։ Սովետական միության օրոք նման բան չի եղել։ Միայն մի րոպե, սիրելիս, միայն ռուսերեն է հիմնականը տպագրվում և ռուսերենից եթե թարգմանվում է, թարգմանվել։ Այսօր հայ գրողը ինքը անմիջական կապի միջոցով, դա նաև անհատական ստեղծագործական իրավունք ունի, ինքը կապի հրատարակիչների հետ, իրեն և հիմնականը այդպես են լինում է, որևէ ստեղծագործական միություն, որքան էլ ջանա, հրատարակչությունները նրանք անհատական դրոյի հետ են փորձում ապրել, նրա ստեղծագործումն են դերտեղակայելու և նրա հետ են հեղինակային իրավունքը կնքում, ոչ թե ստեղծագործական միության հետ, ստեղծագործական միությունը ինքը հնարավորություն ստեղծող մի մարմին է, օրինակ, մենք Բուլղարիայի, Լեհաստանի, Սլովակիայի, Վրաստանի, Պարսկաստանի հետ ստեղծել ենք այնպիսի և Ռուսաստանի ապեր, որ վերածվում են գրքերի, Պարսկաստանում մեր դրամատուրգների գրքերն է հրատարակվում, բանաստեղծների գրքերը, նույնը Վրաստանում, Լեհաստանում արդեն տարբեր միջազգային փառատոների ամեն տարի հայ գրողներ են գրում մասնակցություն, անպայմանորեն տպագրվել են, սակայն միջազգային բարձր մրցանակները, դրանք մենակ մի քանի գիտ տպագրելով չէ, Չինգիզ Այտմատովը հարյուրավոր միլիոնավոր տպականակներով է տպագրվել, բայց նորվեգական ոչ էլ դնդյակի մեջ է մտել։ Մեր խնդիրը առաջնահերթ դա և պետական և նման հասարակական կազմակերպությունների խնդիրը կարողանալ ժամանակակից գրականությունը ներկայացնել, ինչպես տես Պարոն Սևակի գիրքը գերմաներեն, որ հրատարակվեց Ագատին և Նկրտչյան, էլի մեր գրական միության անդամի շնորհիվ էր և հայ գրողների անթոլոգիա գերմաներեն տպագրվեց, անպայմանորեն սակայն ճիշտ հասկանանք մենք,
միջազգային բարձր մրցանակների հավաքների այն գրողը, որի գրքերը տպագրվել են, տարածվել են մեծ տպականակներով, տարբեր լեզուներով, տասնյակ լեզուներով, և նա ունի միջազգային այդ ճանաչումը։ Ահա թե ինչի համար մենք պիտի մեր լավագույն գրողների, լավագույն կարողանանք ժամանակի թարգմանել, ներկայացնել։ Եվ ինչու չէ, Հայաստանը ինքը, ես պիտի բացահայտ ասեմ, ինքը պատրաստ չէ այսօր գնահատելու իր մեծ գրողներին։